հետաքրքրություն տնօրենի թափուր հաստիքի մասին նոր մրցության ցկացման հայտարարությունները, ինչու հանրությունը նախապես չի իրազեկվել պարոն Հրաչե Հովակիմյանի նշանակման մասին։ Շատ լավ, Հրաչե Հովակիմյանի հետ կապված հանրության իրազեկումը բնականաբար պատարվել է մեր կողմից, երբ որ մենք հրամանը տվել ենք, ապա իրազեկել ենք, ես արդեն չեմ կարող հասկանալ, թե ինչպես կարելի էր այդ ձևի իրազեկում անել, այսինքն մեկ օր հայտարարություն տայինք, մի 10 օր հետո նշանակեինք, դա իմ իրավունքների շրջանակներում է եղել, այնտեղ իրավիճակը այնպիսին էր, որ մենք չենք կարող այդպես թողնել, այն էլ աշ շրջանում, ձմեռանի շրջանում, չենք կարող թողնել, դրա համար Հրաչե Հովանեսյանը ընտրվեց, Հովակիմյանը ընտրվեց, մենք իրեն հրավիրեցինք, մեր խնդիրները դրեցինք, ինքը նաև խոսքով արգելեցում ժամանակին աշխատել է, ունի աշխատանքային մեծ փորձ, որպես ժամանակավոր լուծում նշանակեցինք իրեն, դրեցինք խնդիրները, որպեսզի այդ խնդիրները այսօրից տնօրենի պաշտոնակատար չլինելու պատճառով չտուժեն։ Եվ կարծում եմ բավականին լուրջ կազմակերպված մարդ է, պատասխանատու մարդ է և իր առջև դրած խնդիրները այս մի քանի օրերի ընթացքում մենք հասկացել ենք, որ բավականին լուրջ ուղղվածություն ունի և կարծում եմ այստեղ մենք խնդիրներ չի ունենա։ Կոնկրետ երբ ենք հայտարարում մրցույթը, տոներից հետո հայտարարել ենք մրցույթը, որը այստեղ խնդիրներ չունի։ Ուղղակի այս ընթացքում մենք չենք կարող այնպիսի ժամանակահատվածի համար մրցույթ հայտարարել, որը կարող էր տոների կապակցությամբ խախտվել։ Տոներից հետո մենք մրցույթը հայտարարելու ենք, հավանական թեկնածուն այդպես չի լինում, չկա ոչ է հավանական թեկնածուն, հայտարարել ենք, չափանիշները դնելու ենք, իրազեկել ենք բոլորին, հրավիրել ենք բոլոր ցանկացողներին և մրցույթի միջոցով ընտրելու ենք լավագույնը։ Պարոն նախարար, ես խնդրում եմ հստակեցնել մասնագիտական պայման կարողությունները ինչ է ենթադրում։ Մասնագիտական կարողությունները ինչ է ենթադրում։ Այսինքն նկատի ունեմ, որ մասնագիտական կրթություն պետք է ունենա կարողությունները ենթադրում են, որ այն չափանիշները, որ դրված է պատմամոխ տարածքների մասին օրենքով և խոստրոֆի պետական արգելոցի կանոնադրությամբ սահմանված կանոնադրական բոլոր չափանիշները, սկսած կրթությունից, աշխատանքային փորձից և մնացած բոլոր այլ պատմություններ և ղեկավարման այլ դիտարկություններ։ Այսինքն, եթե մենք ուզում ենք անունի աշխատող դառնալ, բնականաբար դուք գիտեք ինչ չափանիշները անհրաժեշտ, նույնն էլ այստեղ է։ Առաջինն է ղեկավարման փորձ, կրթություն և բոլոր այն հնարավոր և անհնարին տարբերակները, որը կարելի է իրականացնել պահպանող տարածքի ղեկավար աշխատելու համար։ Դիլեմ հարցը